Աղջիկ ջան, ես ինքս եղել եմ, հանձնաժողովի անդամ եղել եմ եւ տեսել եմ գիշերը ժամը 2-ից հետո ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Դե ինչ որ կատարվել է։ Ես տեսել եմ իմ աչքով, դրա համար էլ չեմ գնում։ Ես եղել եմ հանձնաժողովի անդամ ժամանակին։ Ժամը 2-ից հետո երբ որ եկան ոստիկանությունից գնդապետով, մնդապետով եկան, սա ղեչ արեցին, իրանց այդ բան արին տարան։ Էլ ինչ վաստակցի։ Ինչ է, աղջիկ ջան, ինչ է եղել։ Ամեն ինչը քո են, քո են, քո են։ Դուք ընտրել եք։ Այդտեղ գրի։ Արի սպասե։ Մարդիկ մի կտոր հացի համար չկան, ասես ժամերով կանգնեն, այն ժամանակ նոր բան արեք։ Երբ որ 5%-ը չի երկրի ամբողջ ունեցվածքը վերցնի իրա, չի վերցնի իրա, այն ժամանակ նոր 5%-ը, 5 95% էս վիճակում է։ Դուք էլ եք էս վիճակում։ Դու այնքան որ գործ ունեք։ Մի 100 հազար էլ փող եք ստանում էլի։ Չէ։ Բայց սա երկիր չի։ Սա թյուրիմացություն է։ Թյուրիմացություն է սա։ Հետո կասեն 200 տարի անցնի, 250 տարի անցնի Ամերիկայի նման, մենք նոր բան կար։ Ինչի՞ պիտի անցնի։ Ամերիկան այն ժամանակ, այն ժամանակա տեխնիկան զարգացումը նույնն է, ինչ որ հիմա։ Կարևորը հացն է, որ տանենք մի կտոր հաց երեխաներին տանք։ Ապրի Սամվելի արևը երկար, երկար տարիների կյանք ունենա։ Մտեք ներս, Զավեն, մտեք ներս։ Անպայման։ Էդի գաղտնիք է։ Ես լա չեմ որոշել ում կընտրեմ։ Հա, էդի հիմա անպայման։ Բայց իմ տեղ ուրիշը գնա։ Գաղտնիք է, ոնց ասեմ։ Էդի գաղտնիք է։ Չեմ գնացել, բայց գնալու եմ։ Եկեք առաջ։ Անցեք առաջ։ Ժողովրդի կողմից է, բարեգործական գործեր է անում, ժողովրդի կարիքները հոգում է։ Ինքը մեզ ձեռը Այդ թե ինչ։ Մեզ համար լավ է։ Այդ դրա համար լավ է։ Դե գնացեք, իմացեք։ Իսկ քվեարկության չեք գնում։ Գնալու եմ, հələ շուտ է, կգնամ։ Ով լինի մեզի համար մեկը, մենք ավելի ուրախ կլինենք, որ մեր հին մարդը լինի։ Եղա՞։ Ով որ եղել է Ալեքսանյանին։